Ողջույն բոլորին։ Տեսանյութում լուսնային 28-րդ օրվա վերաբերյալ է։ Օրը սկսվում է փետրվարի 18-ին ժամը 08:44-ից, մինչև հաջորդ օրը ժամը 09:09-ը։ 28-րդ լուսնային օրը բարենպաստ, լուսավոր, մաքուր, ուրախ և հաջողակ օր է, հատկապես տանը կարևոր գործեր անելու համար։ Ովքեր սիրում են պլանավորել իրենց կյանքը, ապա այս օրը կարող եք դա անել, բայց հետո զբաղվեք մեկ այլ գործերով։ Ոմանք կարող են այսօր բացահայտել իրենց տաղանդները։ Արդեն լուսնի նվազման վերջին օրերն են, և դուք նույնպես կարող եք հյուծված լինել, հարկավոր չէ էներգիա շատ օգտագործեք։ Այսօր կարող եք հանգիստ վերջ տալ ձեր վեճերին, կոնֆլիկտներին, դուրս եկեք այդ ճգնաժամից, քանի որ այսօրը մարդկանց դարձնում է դյուրագրգիր, և կարող է ցանկանաք վիճել։ Մի քիչ զբոսնեք, մաքուրոտ շնչեք, որպեսզի հանեք ձեր ներսից ձեր զայրույթը։ Բիզնեսում կարող են խնդիրներ առաջանալ, և ստիպված կլինեք որևէ բաներ սկզբից սկսել։ Նոր բաներ մի սկսեք այսօր։ Շփումները պետք է սահմանափակեք։ Մի շփվեք նրանց հետ, ովքեր ձեր կյանք են բերում ավելորդ նյարդայնություն, անհանգստություն, իրարանցում։ Ավելի շատ հանգստացեք և բիզնեսից, և մարդկանցից։ Ավելորդ ջանք մի գործադրեք ոչ մի բանի վրա։ Աշխատեք նույնիսկ լուրջ ու տքնաջան աշխատանքին վերաբերվել որպես խաղի։ Այսօրվա խորհրդանիշն է լոտոս։ Ովքեր կհղիանան այսօր, այդ երեխան կլինի խաղաղ, հանգիստ, իրենք կլինեն շատ հաջողակ։ 28-րդ օրը ծնված երեխաները կարող են շատ տարբեր լինել։ Նրանցից ոմանք ապրում են իրենց ողջ կյանքն առանց հույզերի և կապվածությունների, իսկ ոմանք վերածվում են ալտրուիստների, ում մոտ ձգվում են մյուսները։ Դուք երբեք աղքատություն վտանգի տակ չեք գտնվի։ Այսօրը ծնվում են ինչպես էգոիստները, այնպես էլ ցինիկները, ովքեր չեն տարբերում բարին չարից, ինչպես նաև ալտրուիստներ, ովքեր ջերմություն և լույս են ճառագում։ Զերծ մնացեք ձեր մազերը կարճացնելուց։ Դա կկարճացնի ձեր առողջությունն ու անձնական ներուժը։ 28-րդ լուսնային օրը պետք չէ մազերը կտրել։ Կարող եք մազերը ներկել ողջ ամբողջությամբ։ Եթե ամբողջ մազերը ներկեք, ապա դա կվատթարացնի ձեր բիզնեսը և ֆինանսական վիճակը։ Հիանալի օրը նոր բիզնես սկսելու և անշարժ գույք ձեռք բերելու համար։ Դուք կարող եք սկսել տուն կառուցել, սկսել վերանորոգում, տեղափոխվել նոր բնակարան։ Լավ է սկսել ինչ-որ բան սովորել, և տեսական, և գործնական։ Օրը հարմար է տարբեր տեսակի և բնույթի ձեռնարկություններ սկսելու համար։ Հատկապես հաջող կընթանան անշարժ գույքի արգուվաճարքի գործարքները։ Այսօր ամեն հարց կլուծեք առանց նյարդերի և նյութական ծախսերի։ Էզոտերիզմ։ 28-րդ լուսնային օրը սկսված վեճը կարող է հիվանդության պատճառ դառնալ։ Ովքեր ցանկանում են ծաղիկներ նվիրել, ապա ուշադիր եղեք, որպեսզի կտրված չլինեն։ Դրանք խորհրդանշում են հարաբերությունների խզում։ Երազները վառ ու հիշարժան են, ամենից հաճախ մարգարեական։ Իրականանում են ոչ շուտ, քան մեկ ամիս անց։ Դուք կարող եք երազում տեսնել կոնկրետ հուշումներ այն մասին, թե ինչպես և ինչ պետք է անեք իրականում։ Այս ժամանակահատվածում հոգ տարեք ձեր ոտքերի մասին, հատկապես ուշադրություն կպահանջեն ոտքերի ստորին հատվածը և կոճերը, ինչպես նաև վերահսկեք ձեր երակները։